Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում զրուցելու ենք քաղաքագետ Անուշ Սեթրակյանի հետ, բարև ձեզ Տիկին Սեթրակյան։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերթ նիստ է այսօր գումարվելու եւ նախաձեռնողները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետություններն են, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստանի Դաշնություն։ Մենք ինչ ենք սպասում այս նիստից, հաշվի առնելով, որ Պաստորեն երկու անգամ հրադադարի պայմանավորվածություն է եղել Ռուսաստանի եւ Ֆրանսիայի ջանքերով, որը փաստացի չի կատարվում։ Եկեք այսպես ասենք, հա, ես չասեմ թե ինչ է ակնկալում Հայաստանը, որտեղ ես չափազանց ինձ թերագնահատում եմ Հայաստանի անունից խոսելու համար, բայց ասեմ ինչ եմ ես սպասում այդ նիստից։ Պատասխանեմ՝ ոչինչ։ Ես այդ նիստից չեմ սպասում ոչինչ, որովհետեւ ՄԱԿ-ը ինքը գիտեք եթե գոնե պետական մակարդակով մենք ունենք դիրքորոշումների հստակեցում, արդեն երևում է, էլի, ովքեր գոնե անտարբեր չեն այս մեր պետության կրած զրկանքների վերաբերյալ։ Այնտեղ Ավստրիան է, այնտեղ Դանիան է, Շվեդիան է, Էստոնիան է, հա, Ֆրանսիան դե մի առանձին գծով է կանգնած։ Այսինքն մենք այդ պետությունները գիտենք, բայց երբ որ այդ պետությունները մտնում են համատեղ մի միջազգային կառույց եւ դառնում է այդ անդե միջազգային կառույց, ինչպիսին է ՄԱԿ-ը, ինչպիսին է UNICEF-ը, ինչպիսին է, չգիտեմ, ODKB-ն ընդունենք, հա, այդ բոլոր անդե միջազգային կառույցները, որոնք հավաքական կերպարանք ունեն, նրանք մի նպատակ ունեն, ինձ թվում է առայժմ այս ներկայությամբ համաշխարհային մակարդակով դա մեր օրինակով չի։ Լավ, մենք մի կողմ դնենք, Հունաստանին նայենք, Կիպրոսին նայենք, հա, Լիբիային նայենք, մենք տեսնենք թե ինչ անօրինություններ է գործել Թուրքիան այդ մակարդակի վրա եւ այդ բոլոր կառույցները, ընդ որում որ Հունաստանը Եվրամիության անդամ է, եւ այդ բոլոր կառույցները ինչպիսի դրսևորել են դիրքորոշում եւ ինչ են արել։ Նրանք չեն արել ոչինչ, դրա համար սпасել, որ որևէ բանաձև կընդունվի, կամ եթե անգամ ընդունվի ամենահայանապաստ բանաձևը, այդ բանաձևը կիրականացվի Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների կողմից, ել չեմ էլ ասում Ադրբեջանը կցորդ է։ Ադրբեջանին շպրտում ենք մի կողմ, Թուրքիայի իշխանություններից արդեն իմ անիմաստ է սпасել։ Եկեք մենք քիչ անց նաեւ հավանական բանաձևի ինչ որ մոդել կփորձենք հասկանալ, հաշվի առնելով իրերի դրությունը, այո, բան կանենք, Տիկին Սեթրակյան, ձեր գնահատմամբ ինչպիսի դիրքերից եւ շահերից են նայում այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական ներկայացուցիչներ, նույն ԱՄՆ-ը, Ռուսաստանը, Ֆրանսիան Արցախի հարցին, նկատի ունեմ ինչ դիրքերից են այսօր իրենք նստելու խորհրդի սեղան եւ որոշում կայացնել։ Դե տեսեք, ԱՄՆ-ում ընտրություններ են եւ իհարկե հայկական համայնքի քվեն վճռորոշ քվե է հաշվի առնելով եւ բովանդակային առումով, որտեղ հայերը գործառույթ ունեն անելու ամերիկյան կյանքում եւ քանակական առումով նմանապես եւ ես կարծում եմ, որ գոնե այս նախընտրական շրջանում Ամերիկան կաշխատի մաքսիմալ ավելի հայանպաստ ինչ որ քայլեր անել։ Բայց ես կարծում եմ, որ քանի որ մենք հիմա գտնվում ենք պատերազմական, ռազմական իրավիճակում եւ ես կարծում եմ, ինչպես ասում են, պատրաստություն համար մեկ են, готовность номер 1։ Ռազմական դրությունը ոչ միայն մեր համար, այլ նաեւ Սփյուռքի համար։ Եվ Սփյուռքը, որ անում է այդ մանիֆեստացիաները, այդ դեմոնստրացիաները փակում է, փող է հավաքում, ես կյանքում առաջին անգամ եմ ասում, որ դա քիչ է։ Դա քիչ է, որովհետև դա մշտական process չի, այս 1-2 շաբաթն է, որտեղ որոշվում է պետության ճակատագիրը, Հայաստանի ճակատագիրը, եւ Սփյուռքը այս մի 2 շաբաթը կարող է մի կողմ դնել եւ իր կոവിഡ്ի վախերը, եւ իր առօրյա գործերը, եւ ամեն ինչը եւ ներդրվի պետության մեջ, թե ֆինանսապես, թե ջանքերով, դա ոչ ես օրինակ ատում եմ կոչ անել եւ հորդորել եւ կամ խնդրել, բայց Սփյուռքը պետք է գիտակցի, որ առանց Հայաստանի ինքնային իդենտիֆիկացիայի նա գոյություն չունի, նա կուծացվի, նա չի ունենա այն պետությունը, որի վրա կարող է հենվել, իսկ պարզ է, որ կրկնվում է հայկական եղեռնը ավելի նոր մոդիֆիկացիայով։ Երկրորդ անգամ, ես չգիտեմ, գուցե աշխարհը պատրաստվում է երկրորդ անգամ սա կուլ տալ, ինչպես ասում են, մի հայ թողնել թանգարանում,
բայց ուղղակի ամոթ կլինի մեզ, եթե մենք սա կուլ տանք։ Դուք ինչից եք հասկացել կամ ենթադրել, որ միգուցե աշխարհը պատրաստվում է կուլ տալ։ Ես ինչն է ինձ այդ աշխարհի լռությունը նախ ասենք ասեմ ձեզ այսպես։ Բոլորը սովոր են, որ մենք ինչ-որ sense կրավորական դիրքում ենք, էլի։ Մեզ Մոսկվան ա ուղղորդում այդ արևմուտքի կարծիքով, մենք արևմուտքի հետ ենք խաղեր տալիս այդ Մոսկվայի կարծիքով եւ ով մեր վրա մի հատ հո արեց, մենք տեղն ու տեղը պետքա արձագանքենք։ Հիմա տեսեք, Եվրամիության այդ խոսնակի այդ հանձնաժողովի ներկայացուցիչի առաջին ֆորմուլը, երբ որ գնացին Գյանջա եւ ասացին, որ Գյանջան խեղճ Գյանջայի քաղաքացիական բնակչություն։ Միակողմանի շատ ամերիկացիք ասում են biased, անգլիացիք այսպես, կողմնակալ դա մի դիրքորոշում է։ Բայց հենց որ մեր ԱԳՆ-ն, որ ասում են ռիսկ արեց, թափ տվեց, մի հատ տեղը դրեց այդ հանձնաժողովին, դրան հետևեց արդեն վերափոխված բանաձևը, արդեն Արցախի հիշատակումով, ուրեմն այս ի՞նչ է նշանակում։ Պետք է սովորենք, ինչ դարեր չենք սովորել։ Հակադարձելու արվեստը եւ հակադարձելը ճիշտ եղավ այդ հակադարձումը։ Միանշան, գիտեք ոնց է, երբ որ քեզ դնում են բնաջնջման բանի վտանգի առաջ, բոլորին թվում է, որ սա այն պատերազմն է, որ կարելի է կանխել, որտեվ տարիներ շարունակ մեր նախկին իշխանությունները մեր մեջ մտցրել են այն խոսույթը, որ կկանխվի այս շրջանը կտրվի, այն շրջանը կտրվի, ոչ։ Եթե անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք հանձնվեին այդ 7 շրջանները եւ Արցախին տրվեր ինչ-որ ժամանակավոր լղոզված կարգավիճակ, ավելի վատ է լինելու, որտեղ այդ շրջանները դադարելու են լինել անվտանգության բարձիկ։ Եկեք իմ հարցը հաջորդ հարցը դրա մասն է, Սերգեյ Լավրովը հերթական անգամ Տիկին Սեթրակյան այսօր խոսեց հնարավոր կարգավորման ինչ-որ սկզբունքների մասին, նա ասաց պետք է կողմերին դրթեն, որպեսզի համաձայնեցնեն առանցքային դրույթները, որոնք թույլ կտան արդեն ավելի երկարաժամկետ կայունացնել իրադրությունը այս տարածաշրջանում, ապա շրջափակել այդ տրանսպորտային ուղիները, որպեսզի նաև անվտանգություն լինի Լեռնային Ղարաբաղի եւ հարակից տարածքների համար։ Ավելի վաղ օրեր առաջ Լավրովը մի սխեմա էր հրապարակել, քաչ հայտնի է, սկզբից 5 տարածքների հանձնում, հետո ինչ-որ կարգավիճակի հարց, հետո 2, հետո խաղաղապահներ եւ այլն։ Մեզ համար ընդունելի են տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևը, որը այսօր էլ Ադրբեջանը չի ունի։ Ժամանակին, երբ որ խոսվում է այդ տարածքներ կարգավիճակի դիմաց, հարց էր դրվում, ես որտեղ այդ բանակցություններից մի քիչ այդպես տեղյակ եմ, որ ոչ մի փուլային կարգավորում, փաթեթ, եթե անգամ տարածքներ կարգավիճակի դիմաց, ապա դա լինում է ակնթարթային, այսինքն կարգավիճակը հստակեցվում է, խաղաղապահներն են մտնում եւ այլ, բայց մենք տեսանք, որ խորագույնս Ադրբեջանը եւ Թուրքիան, ընդ որում մենք չենք միայն տեսել, հա, Թուրքիայի խորագույնս թքած ունենալը Ռուսաստանն էլ այդ մաշկի վրա զգացել, Հունաստանն էլ այդ մաշկի վրա զգացել, անթիվ անհամար են բոլոր այն պետությունները, որոնք դա իրենց մաշկի վրա զգացել են։ Եվ երբ որ ասում եք Լավրովը ասեց երկու կողմերը, ես ասում եմ, այս էգզիստենցիալ գոյամարտում, այս նոր տիպի ծրագրված եղեռնի մեջ այն դիվանագիտական ներկայացուցիչը կամ ներկայացուցիչները, որ օգտագործեց երկու կողմեր եզրույթը, հանցագործել։ Բայց չկան իրավաբաններ։ Հենց այդ եմ ասում, ուրեմն բոլորը հանցագործեն, եւ դրա համար ես կարծում եմ, որ ոնց որ մենք ԱԳՆ-ի մակարդակով կոշտ հայտարարություն անեցինք, պետքա նաեւ սովորենք կոշտ հարաբերությունների եւ կոշտ քայլերի արվեստը բոլոր մակարդակներում, նաեւ ռազմական մակարդակում, որովհետեւ գիտեք ինչա, այս բանը Թուրքիայի հայտնի քաղաքականությունն է, էլի զորբայություն, այսինքն ինքը կանի մաքսիմալ զորբայություն եւ ինքը կանի ինչ որ ուզում է, երբ որ խոսում ենք Ռուսաստանի մասին, շատերը ուզում են Ռուսաստանի այսպես թասիբը բարձրացնել, մեր ռուսամետները տարբեր ճամբարներից գրում են Ռուսաստան, դու կորցնում ես քո ռեգիոնալ վերահսկողությունը, Ռուսաստանը արդեն ակնհայտ է, որ պոստսովետական ողջ տարածքով կորցնում է իր ռեգիոնալ վերահսկողությունը, որտեղ եթե ինքը չկորցներ այդ վերահսկողությունը առաջին իսկ հրադադարի խախտումից հետո, գիտեք ինչպիսի հակահարված կտար Թուրքիայի։ Կորցրել է նաև Ադրբեջանի Թուրքիայի նկատմամբ։ Դե իհարկե, որովհետև այդ ամբողջ 30 տարին սիրախաղարեց Ռուսաստանը Ադրբեջանի հետ, հույս ունենալով, որ իր բոլոր գազանավթային ռեսուրսներով կբերի նրան իր տարածք, ինչ ստացավ։
Տիկին Սեթրակյան, բայց թվում է, թե Հայաստանը այնուամենայնիվ մնացել է այն միակ պետությունը, որի հետ կարող է Ռուսաստանը հույսեր կապել իրական դաշնակցային հարաբերությունների, այստեղ ինչ-որ ռազմաբազա ունենի վերջո, եւ Հայաստանի նկատմամբ այդ քայլը մենք չենք տեսնում։ Այո, հայտարարություններ լինում են, բայց ի վերջ այդ հայտարարությունները պետք է ինչ-որ քայլ հաջորդի։ Դուք լրիվ միանգամայն իրավացի եք եւ գիտեք ինչ է, այստեղ նաեւ ես ուրիշ բան եմ ասում։ Երբ որ հավասարության նշան է դրվում Ռուսաստանի եւ ընդունենք, ասենք ԱՄՆ-ի միջև, ես ասում եմ 1000 ներողություն։ ԱՄՆ-ն Թուրքիայի հետ մի դաշինքում առանձնական եւ դա անմիջապես զգացվում է, որտեղ ԱՄՆ-ն չի խառնվում, գոնե չի խառնվում այդ բոլոր իրադարձություններին։ Մենք Ռուսաստանի հետ միևնույն ռազմական դաշինքում ենք եւ տնտեսականը դեռ մի կողմ չեն, դա պատերազմը այնուամենայնիվ տնտեսական գործառույթ չի։ Նույն դաշինքում ենք, տեղից է ժամանակին ասում ենք, որ այդ դաշինքը, ասենք, Ղազախստանի արկայությունը, հա, դա արդեն ակնհայտ է, որ չի գալու մեզ համար պատերազմի, բայց դա էլ հարցը չի։ Ստրատեգիական բոլոր դաշինքների մեջ քանի ստրատեգիական պարտների հողում կա ռազմաբազա։ Քանի ստրատեգիական։ Չկա, չէ՞, վտարվել է ամենուրեք։ Եվ Ռուսաստանը կորցնում է վերահսկողությունը Բելարուսի վրա։ Եվ Ռուսաստանը ոչ թե կորցնում է վերահսկողությունը Հայաստանի վրա, նա չի ուզում պահել այդ վերահսկողությունը։ Եվ եթե մենք միակ երկիրն ենք, որի վրա նրանք կարող են, որից նրանք կարող են օգուտ ունենալ եւ որի վրա նրանք կարող են հույս դնել, ապա խոնարհաբար խնդրում եմ, թող դա երևա 3 պլանում՝ դիվանագիտական, ռազմական եւ տնտեսական, որովհետեւ սա հյուծող պատերազմ է, սա ռեսուրսների պատերազմ է եւ չի կարելի ստրատեգիական պարտները, որը քո հողի վրա ունի նավթաբազա, նայ կողքից դիտարկի, թե ինչ է կատարվում։ Կամ գոնե, այսպես է, գոնե մեր կոշտ պատասխանի հակահարվածի պատասխանատվությունը մեր հետ կիսի։ Եվ մի նորություն եւս, որ Լավրովից լսեցինք, մինչ ամերիկյան թեմային անդրադառնալուց սպառենք, ռուսական այս հետաքրքրությունների մասը, ասաց, որ հրադադարի պահպանման հույսերը չեն արդարացել, որպեսզի կրակի այդ հրադադարի մեխանիզմները իրականանան եւ պետք է ստեղծվի վերահսկողական մեխանիզմ, այս մասով աշխատում է Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի գործընկերների հետ եւ հույս ունի, որ հրադադարի պահպանման մեխանիզմ կհամաձայնեցվի։ Իսկապես ակնկալիք ունենալ նման մեխանիզմների, թե Ադրբեջանը որոշել է, ես գրավելու եմ Արցախը։ Ադրբեջանը որոշել է, Թուրքիան ունի դրանից հետո, գիտեք, Արցախը գրավելուց հետո մեկ մարդիկ կարծում են, որոշակի կարճամիտ մարդիկ, որ Արցախի, եթե Արցախը պետքա տալ եւ հանգիստ ապրել, որևէ մեկը մեզ չի թողնի այս հողում հանգիստ ապրենք։ Արդեն պարզ է, որ մենք ընկած ենք պանթուրքիստական, ահաբեկչական ծրագրի թիրախավորված կենտրոնում եւ այդ թիրախավորումը շարունակվելու է սահմաններից այն կողմ, նենց չի, որ մեզանով սահմանափակվելու է, եւ այնպես չի, որ Ռուսաստանը, որ արդեն ներսում ահաբեկչական խմբավորումները սկսել են մոլեգնել, դրանից պաշտպանված է լինելու, դրանից պաշտպանված չլինելու Ֆրանսիան, որտեղ նույնպես այդ ահաբեկչությունը շարունակվում է, ուրեմն եթե իրենք չեն ստեղծում ֆրոնտ եւ չեն աջակցում մեզ, ուրեմն իրենք հանցագործություն կլինի, եթե իրանք մեզ խոչընդոտեն։ Եվ մի ուրիշ հարց տան, հա, վերահսկողական մեխանիզմներ 21-րդ արբանյակների դարում, ախր այն որ ամբողջ երկրագունդը իրենց բոլոր տեղերով, տեղանքներով եւ այլ, վերահսկողական արբանյակների ուշադրության ներքո է, այդ վերահսկողական մեխանիզմներն էլ 1000 ներողություն հերթական բուտաֆորիան է, ինչպես Ռուսաստանի զորավարժությունները Կասպից ծովում։ Հիմա այս երբ վերահսկողական մեխանիզմների մասին է խոսվում, հետևյալ հարցն է առաջանում։ Գրեթե բոլոր պետությունները փաստել են, որ ագրեսորը Ադրբեջանն է, Թուրքիայի աջակցությամբ եւ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը եւ Ֆրանսիան նմանատիպ հայտարարություններ արել են։ Հիմա խոսում ենք վերահսկողական մեխանիզմների մասին։ Դուք արդեն իսկ ունեք փաստ, որ ագրեսորը Ադրբեջանն է, ահաբեկիչները բերել են։ Ադրբեջանն ենք ընդունել, որ ինքը ագրեսոր է։ Հիմա ինչ է արվելու այս իմաստով, եթե այդ փաստերը արդեն ունեն այդ պետությունը։ Գիտեք ինչ է, եթե մինչև հիմա 22-րդ օրն է գնում։ 22-րդ օրն է գնում եւ մենք չենք ունեցել թեկուզ դիվանագիտական նոտաներ,
հարաբերությունների խզումներ։ Հա, այդ ոնց է Իսրայելի մի հատ ոդկը տրորում են, մի անգամից բոլորը դիվանագիտական կապերը խզում են, մի անգամից շարժա լինում, մի անգամից չգիտեմ ինչ, նույնիսկ Իրանը, որ իր բոլոր բնույթներով բարեկամական է եւ հակաթուրքական, բարբերաբար նույն ֆրազն է կրկնում։ Եթե մեր սահմաններին բան լինի, մենք կմիջամտենք, եթե էլ սահմանների վրա դրոն ընկավ, էլ չգիտեմ ինչ ասես ընկավ, միջամտեց, չէ։ Թուրքիա մի գազան է, բոլորին թվում է, որ եթե իրենք ձեռք չտան այդ գազանին, այդ գազանը կխաղաղվի եւ ամեն անգամ մի պատառ հող եւ ինչ կապ ունի դա Հայաստանն է, ասենք Հունաստանից մի պատառ, չգիտեմ Սիրիան է, կապ չունի, իրենք բոլորին կարող են տալ։ Եվ Իրանն էլ բավականաչափ միամիտ է, եթե իրան թվում է, որ այդպիսի շրջափակման սանկցիաների եւ ընդհանուր նեգատիվ վերաբերմունքի պարագայում տարածաշրջանում ինքը կարող է առաջ գնալ առանց Հայաստանի եւ Վրաստանն էլ է սխալվում, մեզ մնում է մի բան՝ էգզիստենցիալ պայքար։ Եվ այդ էգզիստենցիալ պայքարի մեջ կա, եթե սա զենքերի պայքար է, ապա մենք պետքա մաքսիմալ հազար ներողություն մաքսիմալ երկար կտրենք մեզ հարվածող ձեռքը, որովհետև գիտեք ինչի, որովհետև մենք ոչ ագրեսոր ենք եւ դա պետությունները ընդունել ենք, մենք ոչ գազան ենք, մենք մեր ամբողջ կյանքով ենք ապացուցել, հա, նայենք Թուրքիայի, Ադրբեջանի գործառույթները եւ մեր գործառույթները։ Մենք պարզապես փոքր եւ ստեղծարար ժողովուրդ ենք, որին անընդհատ ուզում են զրկել գոյատևելու եւ ստեղծելու իրավունքից, մենք իրավունք ունենք պաշտպանվելու, չեմ ասում հարձակվելու, պաշտպանվելու։ Եվ 1000 անգամ մեջ եմ բերել, 1001-րդ անգամ մեջ չեմ ալարի եւ մեջբերում կանեմ Իսրայելի պաշտպանական դոկտրինից։ Եթե ես հարձակվում եմ ինչ որ մեկի վրա, որ կանխեմ նրա հարձակումի վրա, դա հարձակում չի, դա պաշտպանություն է։ Իսկ մեր վրա արդեն հարձակվում են այնպիսի ֆրոնտներով, որ մեր ինքնապաշտպանության լիմիտները, այսինքն մենք դեռ չենք արել մեզ հասանելիք ինքնապաշտպանական միջոցառումների կեսը։ Մենք այդ կեսը գոնե կեսին պիտի հասնենք, որպեսզի բոլորը հասկանան, որ չի կարելի այդպես անպատիժ եւ անարգել արևմտյան եւ ռուսական աշխարհի անսկող անտարբերության ներքո դիտարկել հայկական երկրորդ գենոցիդը, մեր պապերը եւ տատերը շատ նախապապերը, նախատատերը շատ միամիտ էին։ Մի մասը լսում էր արևմտյան հեքիաթներին, մի մասը ընկնդրում էր ռուսական հեքիաթներին, զենքերը վայր էին դնում, զինադադար էին կնքում, այդ ժամանակ գալիս մեզ ջնջում էին։ Գոնե այդ պատմության դասը պետք է սովորենք եւ ես ասել եմ, եթե մեզ որոշել են ուղարկել պատմության գիրկը, մենք դեպի չգոյության գիրկը մեր հետ պիտի տանենք առնվազն երկու պետություն եւ մեկ աշխարհակարգ։ Ձեռքը կտրել ինչ նկատի ունեիք։ Ձեռքը կտրելը այդ գիտեք ոնց է, ես չեմ ուզում են նմանվել են Facebook-յան բանին, որ նստած խորհուրդ են տալիս, հա, թե այս մի բանին խփեք, այն արեք, Քավլիցի, ես ռազմագետ չեմ, ես դիմում եմ մեր զինվորականներին, որտեղ որ հարմար է կտրել այդ ձեռքը ավելի երկար, ավելի խորքից, ավելի ցավոտ, ինչպես իրենք ըստ մասնագիտական կարողությունների պատկերացնում են, թող այդտեղից էլ կտրել։ Ես իրենց չեմ պատրաստվում խորհուրդներ տալ։ Տիկին Սեդրակյան, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այսօրվա նիստի պարագայում ինչ որ բանաձև հայամետ ակնկալեք թե ոչ, այս մասով ավարտենք, որովհետև ահաբեկիչներ են Ադրբեջանում Թուրքիայի ձեռամբ, դա փաստված է, Թուրքիան ագրեսիվ աջակցություն է ցույց տալիս Ադրբեջանին, դա փաստված է, թե Միացյալ Նահանգներ եւ այլ պետություններ էմբարգո զենքի վաճառքի կամ օրինակ փակել ընդհանրապես երկինք այդպիսի կոչ է նաեւ լինում հնչում, ինչ կարծիքի է։ Այդ բոլոր միջոցառումները արդեն 10 օր առաջ պետք է իրականացված լինեն։ Լավ, եթե իրականացվեն, թող 10 օր ուշացումով իրականացվեն։ Բայց տեսեք, Սիրիայի նախադեպը վերցրենք, չէ՞։ Սիրիայի նախադեպի ժամանակ, երբ որ Սիրիայի համար այդ պայքարը սկսվեց, ներքին, արտաքին եւ այլն, հակամարտող ուժերը 1000 փաստարկ էին բերում։ Եվ երկու փաստարկ կար, ամենազորավոր,
որ տերիտորիայում ահաբեկիչներ են եւ դրա համար Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմական ներկայություն ապահովեց Սիրիայում, մենալ ինչ ձևի, ինքնաթիռներով եւ այլն։ Ոչ մեկը չասաց, որ ամերիկյան զինվորը զոհվում է հանում, ինչ որ անհասկանալի է ինչի, որ ահաբեկիչներ են եւ որ Ասադը դիկտատոր է, չէ։ Հիմա Հայաստանին նայեն, թող Հայաստանին նայեն։ Բացարձակ 100%-անոց մոնոէթնիկ քրիստոնեական բոլոր փոքրամասնությունների հետ մենակ եզդիների հերոսական սխրանքները մարտադաշտում արժան այո այդ ջոկատ ես խոնարհվում եմ որովհետև արժանի քաղաքացիներն են եւ արժանի եղբայրներն են մենք նրանք եւ այսինքն չեն գնա չէ կռիվ մեկի համար որը քեզ ճնշել է եւ այլն կամավոր Եվ եզդիները գնացել են կամավոր կռիվ փաստելով թե ինչ հանդուրժող ենք մենք, ինչ քաղաքակիրթ ենք, ինչ տոլերանտ ենք ընդհանուր առմամբ, բայց կա սահման հանդուրժողականության եւ հպատակ խոնարհության միջեւ։ Եվ այդ սահմանը այս անգամ մենք չենք անցնելու, որտեղ մենք դրա իրավունքը չունենք։ Իսկ ՄԱԿ-ի բանաձևը ինչ ուզում են թող ընդունեն, թող կատարեն, եթե նույնիսկ կատարեն ինչպիսին են, հա, ինչին է դա։ Օբյեկտիվ փաստերը ինչպիսին են, աշխարհը պետք է վերջո հաշվի առնի, որ ահաբեկիչներ են օգտագործում։ Աշխարհը հաշվի առնում, գիտեք ինչ է, ես ժամանակին ասել եմ հաշվարկեք աշխարհի շահերը։ Աշխարհի շահերը եւ գործեք ամեն մեկի շահին համապատասխան, իսկ հիմա երբ որ մեզ շահի տեղ չեն թողնում, մենք պիտի հաշվարկենք աշխարհի վախերը։ Եվ գործենք աշխարհի վախերի համապատասխան։ Շատ լավ, Միացյալ Նահանգներին անդրադառնանք Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանի այցն է պատրաստվում Ամերիկա եւ այնտեղից մի քանի հայտարարություններ եղան այս ընթացքում պետքարտուղար Մայք Պոմպեոն հույս հայտնեց, որ հայերը կկարողանան դիմակայել ադրբեջանցիների առասների դեմ, փաստեց, որ Թուրքիան փաստորեն աջակցում է Ադրբեջանին մեծացնելով վտանգը եւ թեժացնելով Ղարաբաղի համար մղվող պատմական կռիվը եւ մենք ինչ ենք սպասում ԱՄՆ-ից, հատկապես երբ Թրամփը ասում է հայերը լավ ժողովուրդ են։ Լավ անում, ասում է, այդ ոնց որ բան լինի, էլի, մինչև ընտրությունը, ասենք գուցե ինչ որ մեկը կուտի կուտը, էլի, բանն է, ինչպես Լավրովն է ասում, մենք դաշնակիցներ ենք, ինչպես Պոմպեոն է ասում, այսպես մենք հոգաչափ հարգում ենք բոլոր գերտերություններին եւ հարակից պետություններին եւ դրա հետ ասում ենք, որ դուք կարող եք դիվանագիտական դաշտում անել մեկ քայլ։ Եվ հարակից քայլեր են, զենքերի էմբարգոյի բան, ճանաչել Արցախը, տնտեսական դաշտում անել երկրորդ քայլը, տրամադրել Հայաստանին հումանիտար եւ ռազմական օգնություն եւ ինքնապաշտպանվելու եւ այդ բոլոր բաները դեմիջները, այսպես վնասները նորոգելու համար, եւ երրորդը, որ դուք կարող եք անել մաքսիմալ, վերջիվերջո հանել խոսույթից այդ բով սայթը, այդ երկու կողմը ուղղակի վիրավորական է եւ ստորացուցիչ։ Ինչ վերաբերվում է թե ինչ է ասում Պոմպեոն, ինչ է ասում Թուրքիան, մենք ներքին դիվանագիտական ֆրոնտում մի պայմանավորվածություն պիտի ունենանք միայն։ Թույլ տվեք, որ մենք նրանց պատժենք։ Դուք ընդունել եք, որ մենք ճիշտ ենք եւ նրանք ագրել ենք, խաղաղ ենք, այո, մենք խաղաղ ենք, դա պատմությամբ է փաստված, չափից դուրս խաղաղ ենք։ Պատմականորեն մենք այդքան խաղաղ իրավունք չունենք լինելու։ Թույլ տվեք մենք իրենց պատժենք եւ այդքան բան։ Թույլ տվեք որ մենք իրենց պատժենք եւ ուրիշ ոչինչ։ Մենք կպատժենք, մեր բանակը կպատժի, Տիկին Սեթրակյան, բայց արդյոք ԱՄՆ-ն ինքը գործիքներ չունի պատժելու, օրինակ հանրապետական ԱՄՆ-ից Թալսի Գաբարդը կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ներկայացրել բանաձև Թուրքիայի ՆԱՏՕ-ից հեռացնելու պահանջով եւ նշվում են այստեղ հայկական մեր բոլորից բերած թեզերը, հա, ահաբեկիչներ եւ այլն, հաջողություն կարող է ունենալ այս նախաձեռնությունը։ Ես մի բան ասեմ, էլի, Ամերիկան ազատ երկիր է։ Եվ այս բոլոր հայտարարությունները այս սենց են, երբ որ պատերազմ չի գնում։ Այսինքն եթե խաղաղ գործընթացում լիներ, հարգարժան Ռոբերտ ջան, մենք հիմա շատ նենց ժպիտով կքննարկեինք, կասենք թե ինչ որոնք են պլյուսները, ինչքան պետքա շատանա, ակումուլատիվ էֆեկտա բան, բայց մարտադաշտ է գնում, հա, եւ մեր գենոֆոնդը վտանգված է, եւ այդ գենոֆոնդի համար թող իմանան, որ յուրաքանչյուր հայկին էլ վաղը կվերցնի ավտոմատ եւ կգնա մարտադաշտ։ Իրանք դա պետքա հասկանան եւ այդ բոլոր իրենց հայտարարությունները նախ արագ ընդունեն, իսկ ավելի շատ այդ հայտարարությունները շատ լավ կրնի, որ որպես գեղեցիկ
փողկապ փաթաթեն իրենց վզներին եւ թիթեռնիկ կապեն, անցնել իրենց սին հիմար հայտարարություններից, իրանց այդ կերած ֆոնդերից, իրենց ինչպես իրանք պանդեմիան չկարողացան կարգավորել եւ Տրամպը ասաց ինչի է այդ բոլոր փողերը։ Հիմա ես նույնը ասում եմ, ինչի են այդ բոլոր միջազգային կարգավորող, խաղաղապահ, չգիտեմ ինչ ձևի կառույցները, եթե իրենց աչքի առաջ պիտի 1915 թիվը փորձի կրկնվել, բայց երբեք չի կրկնվելու, թող հույս չունենա։ Անկախության ճանաչման գործընթացը ինչպիսին պետք է լինի։ Remedial recognition, այդ բանը, գիտեք ո՞րն ասում է, երբ պետք է լինի, երբ պետք է արվի, ասում է 3։ Այդ անկախության ճանաչման գործընթացը արդեն պիտի մեկնարկած լիներ, եւ դրա համար ինձ ՄԱԿ-ի բանաձևը բնավ չի հետաքրքրում։ Ինձ թվում է, որ ճիշտ կնի, որ պետական տարբեր մակարդակներով եւ առաջինը սկսվի մեր դաշնակցից, բանը, որ չակերտավոր եւ մնացած բոլոր դաշնակիցներից, որ remedial recognition-ը թույլ չտան ժողովրդի բնաջնջում, թույլ չտան Վարդենիսի վրա արկեր են ընկնում, ասում են մենք պետքա ստուգենք բանը, հարձակվել է բան թշնամին թե չէ։ Եվ ասում են ինչու չեք դիմում, Տիկին Սեթրակյան, այդ հարցը լեգիտիմ չէ ռուսական կողմից, ասում են ինչու հապկին չեք դիմում։ Իսկականից էլի, մենք էլ պիտի պատասխանենք, բառազմաբազան ինչ է մեր հողի վրա։ Ինչ եք դրել։ Տարեք դրեք Թուրքիայի հողում, դե տենցա կամ Ադրբեջանի հողում, եթե թույլ տան։ Ու Ռուսաստանը պիտի մի հատ լավ մտածի, թե արդյոք այս դեպքից հետո որևէ մեկը երբևէ կուզենա դաշնակցել Ռուսաստանի հետ, տեսնելով թե ինչ է անում նա իր դաշնակիցների հետ։ Այսինքն ոնց է լռության մատնում այդ խնդիրը։ Բա ոնց ալնելու, տենց մենակ ինքը ելա է գնալու իր փլված տնտեսությամբ, իր խնդիրներով եւ այլն եւ այլն։ Շատ բարդ է, չէ՞։ Շատ բարդ է։ Տեսեք, Միացյալ Նահանգները ապացուցում են, որ ում մեջքին իրան կանգնած են, Իսրայելը վկա, նույնիսկ Թուրքիան վկա ՆԱՏՕ-ի դաշինքով։ Մենք ինչ ենք փաստում։ Մեզ մոտ ինչ ա լինում։ Ոչ մի բան։ Շնորհակալություն այս մեկնաբանությունների համար։ Factor TV ուղիղ եթերում զրուցում ենք քաղաքագետ Անուշ Սեթրակյանի հետ։